ենթադրենք աղետ է, մոտիկա, ժամանակ չկա։ Դա նշանակում է, որ պետք է դուրս գանք առանց չկազմակերպված, հա, առանց պլանի, գորգրանք, վազվզենք, ինչ անենք։ Չգիտեմ, այդ մարդը ինչ ընկնում է ձեռը, հանձնում է թշնամուն։ Մի անեկդոտ կա, չէ՞, ասում են Նիկոլ Փաշինյանը, որ գարի ջուրախմում, նույնիսկ շշերը հանձնում է Ադրբեջանին։ Լավ, հասկացանք, այդ 80-90% բնակչության Նիկոլ էին սատարում, բայց հիմա ուզում եք բոլորին անպատվեք, վիրավորեք, մունատ գաք ու այդ մարդիկ վերջում կան ձեր կողմը, կողքը հավաքվեն, այդպես չի լինելու, երբեք այդպես չի լինելու։ Նույն Ռուսաստանը, եթե որոշեց Հայաստանի ուղղությամբ, հա, ինչ-որ քայլեր անի, ակտիվացնի քաղաքականությունը, եթե ազգային դաշտը, ընդդիմադիր դաշտը, հակա Նիկոլ դաշտը թույլ է, բնականաբար էլի ռուսները Նիկոլի հետ են պայմանավորվելու։ Նիկոլ Փաշինյանը այստեղ Հայաստանը ոչնչացնելու համար ինքը արդեն այնքան հանցագործություններ է կատարել, որ իր շահերից որևէ կերպ չի բխում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը շարունակվի Իրանից հետո։Իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Կարեն Վրդանեսյանին, շնորհակալություն պարոն Վրդանեսյան հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Վրդանեսյան, սահմանում, հա, իրավիճակը գնալով լարվում է, ամենայն դեպս Տավուշի ուղությամբ բավականին լարված է մթնոլորտը տեղի գյուղացիների շրջանում, ի՞նչ է կատարվում և ի՞նչ տեղեկություններ դուք ունեք։ Այս որ ասում եք լարվում է, մենք իներցիայով մտածում ենք, որ Ադրբեջանն է սրում, հա, այդ հատվածում, բայց ըստ էության այսօր Նիկոլ Փաշինյանն է իրավիճակը սրում, այսինքն եթե դիտարկենք կոնֆլիկտ, կոնֆլիկտը այսօր Տավուշի սահմանում Նիկոլ Փաշինյանի և հայերի միջև է, այսպես ասենք, հա, Ադրբեջանը տվյալ դեպքում գոնե այս փուլում, այս ժամանակամիջոցում դիտորդի դերում է, հա, կոնֆլիկտը հենց Նիկոլ Փաշինյանն է հրահարում, ստեղծում։ Ցավոք Տավուշում ինչ կատարվում է, դա սպասելի էր, ընդ որում, երբ որ օրինակ մեր հանրության մեջ այդ մեծ աղմուկը կար, հա, ու գոնե հանրության մի մասի մեջ ընդդիմադիր ազգային թևում աղավնոն հանձնելիս, հա, այն ժամանակ ճիշտ ասած այդ հարցով քննարկումն էին, ասում էի, որ այն ժամանակ պետք է մտածել արդեն Տավուշի գյուղերի մասին, ոչ միայն Տավուշի, Տիգրանաշենի և այլ հատվածների մասին, որ ուզում են հանձնել, որ այդ որոշումը ամենայն հավանականությամբ դեռ 22 թվին արդեն կար, ուղղակի այդ մասին չի խոսվում, դա ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի գործելաոճն է։ Երբ ինքը ասում է, որ այսպիսի մտքեր կան, այսպիսի, չգիտեմ, քննարկում կա եւ այլն, արդեն ակնհայտ է, բազմ այդպիսի դեպքեր եղել են, երբ որ իրանք ձևացնում են, թե չգիտեն, որոշում իբր չկա, իրական որոշումը արդեն ընդունված է լինում, իրանք արդեն աշխատում են համոզելու, խաբելու, վախեցնելու ուղղությամբ, հա, օրինակ տեղի բնակչությունը ոսկե պարում, ոնց է արվում, բայց հանրությանը ներկայացում է, թե սա դեռ քննարկման ենթակա հարց է, մարդիկ ինչ-որ փորձում են քայլեր ձեռնարկել և այլն, այդ ընթացքում ինքը արդեն ինչ-որ հաջորդ բանն է, որոշումը կայացվել, որ հանձնելու այն մյուս հաջորդը և այլն, ու սովորաբար այսպիսի հարց է, հա, գալիս տրամաբանական, բայց եկեք շտապ մի բան անենք, ցավոք որևէ բան արդյունավետ անելու համար պետք է նախորդ պատրաստված լինել դրան, հիմա ամբողջ ուշադրությունը կենտրոնացված է ոսկե պարի վրա, ինչ-որ ժամանակ հետո ուշադրությունը կկենտրոնացվի Տիգրանաշենի վրա, հետո կպարզվի, վայ, այդ ընթացքում բուհերը քաղաքից անում են, այսինքն անընդհատ ինչ-որ կոնֆլիկտներ է ստեղծում, ընդ որում ես լրիվ լուրջ եմ ասում, քաղաքից բուհերը անելը էլի շատ լուրջ խնդիր է, որովհետև բացի նրանից, որ ընդեղ հարստացման, անձնական հարստացման խնդիր կա, այդ գույքը, տարածքը քաղաքի կենտրոնում խլելու, շատ կարևոր է, որ փորձում են ուսանողներին
ի վնաս կրթական ամբողջ համակարգի, ի վնաս ապագայի ընդհանրապես Հայաստանի, փորձում են ուսանողներին քաղաքից տանել որպես սենց բողոքավոր ինչ-որ ու արագ մոբիլիզացվող խումբ։ Ընդդեմ, եթե մենք սոցհարցումներում նայենք, արդեն 2-3 տարի է կայուն ամենաբարձր հականիկոլական տրամադրությունները հենց երիտասարդության շրջանում 18-ից 29 տարեկան։ Այսինքն ամենա, այս ռուսերեն ասած, պրոցեսնի ամենա զանգվածն է, և հենց այդ պատճառով էլ Նիկոլ Փաշինյանը ուզում է իրենց հեռու տանի, մեխանիկորեն բարդացնում է, օրինակ, ոնց էր առաջ, ուսանողները իմանում են ինչ-որ, չգիտեմ, ցույցա, ինչ-որ թեժ իրավիճակա, և այլն կարող են շատ արագ 15-20 րոպեում հասնել հրապարակ կամ ազատության հրապարակ, հա, հանրապետության կամ ազատության հրապարակ, Բաղրամյան պողոտա, իսկ հիմա, ասենք, մի քանի տասնյակ հազար ուսանողի տանում են այնքան հեռու, որ նույնիսկ եթե այնտեղ դասադուլանեն, այդ մասին քաղաքում գուցե մարդիկ ոչ էլ կտեսնեն, կիմանան։ Եթե այնտեղ ինչ-որ նույնիսկ դուրս գան դասերից, մեծ մասը կցրվի տներով, էլ չի հասնի կենտրոն, հա, մեխանիկորեն, այսպես ասած, դեմոբիլիզացնում են։ Տեսեք, կար նաև տեսակետ, որ մի թեման մյուս թեմայով փորձում են շեղել։ Իրականում որն է, այսպես ասած, թիրախային օջախը։ Բոլոր թեմաներն էլ իրականում կարևոր են, ու ուղղակի մի թեմայից հետո այն մյուսն են միանգամից մեջ գցում, եւ այլն, կոպիտ ասած չլում են, ոնց ասա, սկյուռիկա անիվի մեջ, հա, ասենց վազում, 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 ոչ միտեղ չի հասնում, մեզ անդադ ասենց անիվի մեջ գցած, անդադ ինչ որ ամեն օր, ամենօրյա ռեժիմով, երբեմն օրը մի քանի անգամ ինչ որ սկանդալներ են սնուցում։ Երկրորդական թեմաներ եւ իրական կարևոր թեմաներ, բայց մի իրական թեմայով հետո մի հատ ուրիշ հույժ, ասենց էմոցիոնալ, հա, շատ այնպես վրթով է ցիշտ թեմայը առաջ գալի, ու ինչ է լինում, հա, մի բան հանձնելու միշտ կա, մի ինչ որ անասուն օրենք ընդունելու միշտ դա արվում է, չգիտեմ, հեշ չլինի ինչ որ մեկին կձերբակալեն, ինչ որ մի կատարել, ասենք, կատարյալ ապուշ ինչ-որ մեղադրանքով եւ այլն։ Այս ամենը մի իրավիճակ է ստեղծում, երբ որ ոչ մի ուժ ուղղակի չի հասցնում ինչ-որ խնդրի շուրջ մոբիլիզացվի, որտեղ անընդհատ նոր խնդիրներ, նոր կոնֆլիկտներ, նոր սկանդալներ են հրավերվում անընդհատ օրական մի քանի անգամ։ Պարոն Վրդանեսյան, հիմա նաև որոշ փորձագետներ կոչ են անում, հորդորում են ընդհանրապես մոբիլիզացիա հայտարարել եւ այսպես ասած պատերազմական վտանգի մասին են խոսում։ Ով պետք է հայտարարի մոբիլիզացիան։ Բանակը, պետությունը։ Պետությունը, այսինքն մենք այս պահին պետություն չունենք, մենք ունենք Նիկոլ։ Նիկոլ Փաշինյանն էլ ասում էր մինչև շաբաթվա վերջ կարող է պատերազմ լինի, եթե լավով դուրս չգա։ Ահա, դե հիմա պատկերացրեք ինչ ա լինելու, եթե Նիկոլ Փաշինյանը հայտարարի մոբիլիզացիա։ Պատկերացնենք, հա, սցենարը, գծենք սցենարը, հա։ 44-ը հայտարարումա մոբիլիզացիա, սկսվում է կատարյալ քաոս, սկսվում է անընդհատ շոուներ, հա, ինչ որ, չգիտեմ, այսինչ թաղապետարանի Վարդուշիկը գնալու է Ծիծեռնակաբերդի անտառից վիդեոներ նկարի, թե իբր խրամատներում է, հա, ինչպես 44 օրյային էր, համազգեստը հակնելու, ասելու է փոխանակ դժգոհեք, գնացեք, սահման կրվեք եւ այլն եւ այլն, սենց բաներ, ռեալ սահմանում ոչ մի բան չի արվելու, ամենայն հավանականությամբ ինչ որ կամավորների ուղակի այդտեղ զոհ կտան, հա, ինչպես օրինակ արդեն որ երրորդ դեպքն է լինում, հա, որ ըստ էության կամավորներով սահման են պահում, լինի դա երկրապա, լինի դա ռազմահայրենասիրական ՀԿ-ների, հա, անձնակազմը, իրանցով սահման են պահում, հետո մի բան է շուռ են գալի, ասում են, չգիտեմ, դասալիք եք, վախ կոտեք, անկազմակերպեք, անկարգապահեք եւ այլն։ Վերջի հայտարարակ դեպքը, երբ որ 4 հոգու սպանեցին, բոլորներ կամավորներ, ու այսպես ասած տակից, այնպես մերց պնեական շրջանակներից այդ մարդկանց մասին ստոր բամբասանքներ էին տարածում, թե իբր հարբել են, իբր անկարգապահ են, չգիտեմ ինչ, այնպես բաներ, հա։ Այսինքն համ իրանք չեն ապահովում անվտանգությունը, դեռ ով էլ
ելնելով հայրենասիրական մղումներից անznահզոհաբար գնում պաշտպանում, այդ մարդկանցն էլ ցել մի բան էլ վարկաբեկում են, մի բան էլ հետևներից խոսում են, մի բան էլ ըստեյության զոհ են տալիս։ Հիմա կներեք, նույն ռազմահայրենասիրական ՀԿ-ների անznակազմը արդեն շատ լավ դա հասկանում է։ Շատ լավ հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանը վաղը հերթական հանձնումը, այսպես ասած, արդարացնելու համար, եթե դժգոհությունը շատ մեծ լինի, էլ իրանց է բերելու առաջի պլան, իրանց զոհ տա, հետո ասի դե տեսակ կռվեցին, չպաշտպանեցին։ Կամ կանգնելու են հայտարարեն, թե բանա, ոնց էին ասում, դասալիք էին, չէին գնում, հա, կոչ արեցինք, չեկան։ Այն դեպքում, որ իրականում ահռելի թվով մարդիկ այդ կոչերին արձագանքել են, գնացել են զինկոմիսարիատ, իրանց ասել են գնացեք հետո կգաք։ Մարդիկ կամ հավաքել են, պահել են զորամասներում մինչև պատերազմի վերջ, հետո այդ մարդկանց պատերազմից հետո էլ այդ մարդկանց ահագին ժամանակ չէին զորացրում եւ այլն եւ այլն։ Այսինքն այս իշխանությունները, եթե հայտարարում են մոբիլիզացիա, ես նույնիսկ վստահ չեմ, այդ ավելի վախենալի է, այսպես ասեմ, ավելի կործանարար է։ Ու դրան զուգահեռել միանգամից հայտարարելու են արտակարգ իրավիճակ կամ նման մի բան, ու միանգամից սահմանափակեն նաև խոսքը։ Առանց այն էլ այսօր իրական քննադատները լուրջ խնդիրների են բախվում, նամանավանդ մեծ լսարան ունեցողները, հա, վերջի դեպքը այդ Իմնեմնիմի պոդկասթի վարողները, Նարեկին Սամսոնյան ու Վազգենին Սաղաթելյան, հա, այն ինչում իրենց մեղադրում են, դեռ դա հլը մեծ հարց է, ինչքանով ընդհանրապես այդ մեղադրանքը քրեական, իրականում քրեական չի կարող լինել, բայց այդ ամեն ինչը ասվում էր եւ մի տարի առաջ էլ, հա, ամիսներ առաջ էլ, բայց իրենց ձերբակալեցին, երբ որ իրենց լսարանը մեծացավ։ Այսինքն շատ հստակ մեխանիկորեն ձևով սահմանափակում են քննադատությունը, սահմանափակում են այդ հավաքվելու, դիմադրելու կարողությունը տարբեր մեխանիկական միջոցներով, հա։ Օրինակ լինում է անդիմադիրների սկզբից կալանավորում են, հետո այնպիսի պայմաններով փոխարինում են խափանման միջոցը տնային կալանքի, մարդը լսում է տնային կալանք, ասում է դե լավ է, ես իմիջ մեծ պրոբլեմ չի, բայց իրականում մարդը, ասենք, 4 պատի մեջ փակված է, չի կարող դուրս գա ու ավելի քիչ նույնիսկ շփում ունի արտակին աշխարհի հետ, որտեղ արգելում են նամակագրությունը, արգելում են հեռախոսով շփվելը եւ այլն, հա, համացանց օգտագործելը, ստացվում է մարդը ավելի մեծ սահմանափակումներ ունի, քան նույնիսկ որոշ դեպքում, եթե բանտում նստած էր, հա։ Այսինքն պատկերացրեք այդ ամեն ինչը, այդ բոլոր բռնապետական դրսևորումները, եթե հիմա հայտարարում են մոբիլիզացիա, ինչ-որ արտակարգ դրություն կամ ռազմական դրություն, ինչ ուզեն կանեն։ Հիմա ինչպես 20 թվականիներ ու այդ ռազմական դրությունը, հիշեցնեմ, մինչև գարնան կեսերը շարունակվեց։ Խոսքի ազատության սահմանափակումն էլ վրադիր, որ այդ շրջանում դրվեց։ Պարոն Վարդանեսյան, հիմա այնուհանդերձ որոշակի, այսպես ասած, հայրենասիրական խմբեր եւ այլն եւ այլն մտածում են իրենք գնան եւ, այսպես ասած, անցնեն ինքնապաշտպանության առանց պետության։ Իշխանության ներկայացուցիչներն էլ ասում են ֆիդայական ժամանակներն անցել են։ Հիմա այս կերպ հնարավոր լինելու է պահել այս գյուղերը, թե այս գյուղերի ճակատագիրը իրական որոշված է 20 թվականին, հիշեցնեմ, դեկտեմբերին, երբ հանձնում էին Սյունիքը։ Ինչ արեցին, մարդիկ գնացել էին, խրամատներ էին փորել այդտեղ ինքնուրույն, հա, տեղի ջոկատները, որոշ այլ խմբեր, խրամատներ էին փորել, պատրաստ էին պաշտպանել, հրաման տրվեց հետ քաշվել եւ ասեցին, եթե հետ չքաշվեք, Ադրբեջանը խփի, մենք ձեզ որևէ աջակցություն ցույց չենք տալու։ Հիմա այն տղեկը, որ գնան ոսկեպար, թեկուզ իրանց անձնական քաղաքացիական զենքով, հա, պետությունը իրան զենք չի տալու, պետությունը իրան զինամթերք չի տալու, հրետանի հետախուզություն, օթից աջակցություն բնականաբար չի լինելու, հոբ չի լինելու, այդ տղերքի արածը կլինի մեծ անznազոհություն, բայց ցանուն ոչինչի, բայց եթե պետությունը, այսպես ասած, թշնամու շահերն է սպասարկում, ոչ թե պետությունը, այլ Նիկոլ Փաշինյանը եւ իրատակ հավաքած այդ ամբողջ պետական ապարատը,
Եթե Ադրբեջանի շահերն են իրանք սպասարկում, այդ տղաների կողմից դա լինելու է անձնազոհություն։ Ես հանկարծ խնդրում եմ սխալ չհասկանանք, ես չեմ ասում, որ ամեն ինչ կորած է, ոչ մի բան հնարավոր չէ անել, բայց ինչ որ արվում է, պետք է Ա արվի Երևանում, Բ եթե արվում է ոսկեպարում կամ այլ գյուղերում, մենք հիմա ասում ենք ոսկեպար, վաղը նույն իրավիճակը վստահաբար ստեղծելու են Տիգրանաշենում, հա։ Ցանկացած տեղ ինչ էլ արվի, նախ պետք է արվի ոչ բռնի ճանապարով, որովհետև այսպես ասեմ, զինված պայքարի դաշտում հնարավոր չի մրցակցել այդ ամբողջ այդ մամլիչ պետական ապարատի հետ, որովհետև որտեղ կա զինված պայքար, որտեղ մարդիկ պաշտպանվում են, սովորաբար կա ինչ-որ մատակարարում դրսից, մեր դեպքում մենք շրջապատված ենք, այսպես ասած, և ՀՀ իշխանությունները, որոնք պետք է հայկական շահը պաշտպանեն, այս պահին պաշտպանում են ադրբեջանական, թուրքական կամ որևէ այլ շահ, բայց ոչ հայկականը։ Հիմա ես տեսնում եմ միակ հնարավոր տարբերակը, դա ոչ բռնի պայքարի ինչ-որ ակցիաներ, բայց դա էլ չի կարող լինել մեկ անգամվա հախուրն ինչ-որ մի բան, հա, գնան գորգորան ցույցանեն, էլի ծրվեն տներով, դա ոչ մի բան չի փոխելու։ Այդ էի ուզում հարցնել, պարոն Մարտանյան, 6 տարի է մենք այդ ոչ բռնի հնարավոր բոլոր տարբերակները տեսանք, այսօր էլ ինչ-որ հանրահավաքներ տեղ են ունենում, բայց դրանց, այսպես ասած, ՕԳԳ-ն մինչև այս պահը կարծես թե զրո է, իսկ այդ բռնին էլ տեսանք, հա, անհասկանալի ձևով մտան ոստիկանություն 3 հոգի, ինչ էին պահանջում, ինչ էին անում, արդյունքը այս պայմաններում ցանկացած զինված գործողություն կարտ բլանշա տալու անձամբ Նիկոլին և իր ապարատին, որպիսի այդ ռեպրեսիվ զինված ամբողջ ապարատը գցեն ընդդիմության ջանին, այսպես ասեմ, հա, ազգային ուժերի, իրենց համար սա նվեր կլինի, որովհետև կասեն, այ տեսեք, զինված ապստամբություն է, եւ այլն եւ այլն, նույնիսկ այս դեպքը, այս նռնակի դեպքը կարող էին որպես պատրվակ օգտագործել ու դրանից մի մեծ պատմություն սարքել, առավել եւս որ առաջին իսկ պահից թվաց, թե այդ մարդիկ կապ ունեն ոսկեպար գնացած գնալ փորձող խմբերի հետ, հա, ու փաստորեն դա արդեն վարկաբեկի չէր այդ տղեկի համար։ Ինչ վերաբերում այն բանին, որ 6 տարի կա ոչ բռնի պայքար, չէ, այդպես չի, 6 տարի ոչ բռնի պայքար չկա, երկրորդը, ցանկացած պայքար, այդ բռնի թե ոչ բռնի, եթե մենք ասում ենք պայքար, եթե մենք նպատակներ ենք դնում, դա ըստ էության պահանջում է շատ լուրջ պլանավորում, շատ լուրջ նախապատրաստական, կազմակերպչական եւ այլն աշխատանք։ Երբ օրինակ խոսում են 2018 թվականի իշխանապողության մասին, բոլորը քննարկում են միայն այն վերջի ապրիլի 15-16-ից սկսած այդ էկրանին երևացած մասը, ոչ ոք չի քննարկում այն, ինչ մինչև դա էր կատարվում նախապատրաստական աշխատանքը, այդ բոլոր ցանցերի ստեղծումը, մարդկանց մոբիլիզացնելու այդ համակարգերը ստեղծելը, հա, որ համարյա 20 տարի ստեղծվում էր թե այն ժամանակվա անդիմության կողմից ու նաև գիտելիքային աջակցությամբ, այդ մարդկանց տանում դրսում պարապասնում էին, սովորացնում էին, հա, ձևերը, որոնք աշխատել են այլ երկրներում, այսինքն այդ կար, հա, այդ մարդիկ էլի զինված չէին, էլի ոչ բռնի էր, բայց դա ըստ էության պարապած ոչ բռնի զորք էր, որը կարող է անհրաժեշտ քանակով մարդ զանգվածային բողոքի համար մոբիլիզացնել ու հանել փողոց, եւ այն էլ ասեմ, որ օրինակ 2008 թվին իրանք գնացին բռնի գործողությունների ու տապալվեցին, որովհետև պետությունը արդեն կարող էր կիրառել իր ռեալ ռեպրեսիվ մեխանիզմները պաշտպանելու համար, հա, իրեն, իսկ այն ժամանակ 2008 թվի իշխանությունը պաշտպանելու համար իրենք կարողացան, ըստ էության այն ժամանակ այդ գործողությունները իրանք դրա առիթը տվեցին, Նիկոլ Փաշինյանը այդ դասը շատ լավ սովորեց,
parapetin, irans meci egați martic, irans coche egați martic, ha, sovorețin, ha, scățan, scățin, gorțel, rival, scățbun. Nu mai sveți ta în bavara arcel, vor, ai să-l vândi națiunile. Bați hântile, hete, parape. Ai o bavara deci. Bați ies și șumem vor el cu azar ta sub tavagane, amrane, este manere că n-ar cu mâini, asmin, jamanac, cica. Ira că nu mai înjama nec Nicol Pașinian, în lucru ce învera, pe urmă, asmei de se sinche, se mi gane amisa. Esha, mic, ce, hos că s-ar teni și hana pe hoțunit, se tot asut, te va gane amranet, că n-ar cum ne nor, nor, scseț, ai spus să se snahki nici hanu tune ușchigal, în vorul meu, jama nec, ireng de formal armă, va ajunge meța mas nu tune. U bol, imna ca hos uitener, vor de ce s-a mi gane am să pat muțuna, se înspun scarul alinel. Eto nu-i hosacționere, ta sinne teva ca nine in, e fora gnaz data rane, o sinche de sinche a sens. Ce caro sa aș hati? Vai zmeng te sa vor data ca în hamacar că graveți. Vor te îngeluh în govun, vor data vor ne iuți sunt ocosim pe ohelen. Xant vin deja manac cicaș, covid, eto pate razmeș, pate razmeț, eto te pomește Nicol Pașinian, micani șapat, maxim micani șapat că mâna. Բայց այդպես ամեն օր ինչ որ առաջ գցելով, խափելով, ես կոմենկոմ տանելով, էլի մնաց իշխանության։ 21 թվի գարնանը, երբ որ կարելի էր էս ամեն ինչը սկսել, ասում են, դե սա ընտրություններ է, ինքը չի կարող մնա, ոնց կարող է այդպիսի խայտառակ կապ կապիտուլյացիան իրականություն դարձրած մարդը մնա իշխանության, մնաց իշխանության, հա։ Ու ամեն անգամ, երբ որ խոսվում, հա, ամեն անգամ ժամանակ չկա նախապատրաստվելու։ Բայց էլի եմ ասում, ենթադրենք աղետա, մոտիկա, ժամանակ չկա։ Դա նշանակում է, որ պետք է դուրս գանք առանց չկազմակերպված, հա, առանց պլանի, գորգրանք, վազվզենք, ինչ անենք։ Հա, պետք է ռեալ մոբիլիզացիոն ցանցեր, որպեսզի մարդկանց հնարավոր լինի մոբիլիզացնել։ Մոբիլիզացված այդ մարդկանց հետ պետք է աշխատել, բացատրել, սովորացնել, կազմակերպել, որպեսզի անհրաժեշտ պահին այդ մարդիկ կարողանան մի անգամից բոլորով դուրս գան փողոց, հա, ինչ որ բան պահանջեն, որպեսզի իրանց ձայնը նաև լսելի լինի։ Անկազմակերպ ուժի հետ ոչ ոք հաշիվ չի նստում։ Եվ այսօր խնդիրը ի՞նչ է, ինչքան էլ ցածր լինի Նիկոլ Փաշինյանի վարկանիշը, այնուամենայնիվ միակ կազմակերպված, ռեալ կազմակերպված մոբիլիզացնող ուժը ինքն է Հայաստանում։ Պարտանեսյան, գուցե խնդիրը ոչ թե Նիկոլին հերացնելու մեջ է, այլ հերացնելուց հետո ինչ անելու, որի պատասխանը ընդդիմությունը առ այս պահը չունի։ Որպեսի հերացնելուց հետոյի պատասխանը ընդդիմությունը ունենա, պետք է ունենա ինչ որ կարողություն, ռեսուրս, մարդկային ռեսուրս, կարողանա եղած ռեսուրսները ազգային մոբիլիզացնել, հա, անկախ նրանից ինչ կլինի հետո։ Ես այդպիսի խոսույթ շատ եմ լսում, այդ շատ են ասում։ Եկեք, կարևորը Նիկոլը չի, այլ Նիկոլիզմն է, օրինակ, հա, բայց դրանով օր-օրի, շաբաթ առ շաբաթ, ամիս առ ամիս Նիկոլ Փաշինյանի քաղաքական կյանքը երկարում է։ Ու մենք գալիս ենք մի իրավիճակի, որտեղ Նիկոլը դառնում է ինչ-որ անվերջ, անսպառ, հավերժ մի հատ բան, որովհետև անընդհատ ամեն օր ինչ-որ մի հատ բան է ստեղծում ու հետաքցում։ Ընդդիմությունը ամեն անգամ ասելով, որ ժամանակ չկա, կործանվում ենք եւ այլն, բայց այդ ժամանակ չկան ավելի շատ է պայքարը հետքցում։ Ամեն փողոց դուրս գալը, որը բերում է մարդկանց հիասթափության, այդ ավելի է բարդացնում հաջորդ անգամ այդ մարդկանց մոբիլիզացնելը։ Քանի անգամ մարդիկ ինչ-որ հույսերով դուրս եկան փողոց, ու խնդիրը այն է, որ այդ մարդկանցից շատերը հիմա չեն էլ ուզում լսեն փողոց դուրս գալու մասին։ Բայց մի անգամ սխալված ժողովուրդը ուզում է հասկանալ, հա, ի վերջո ինչ է լինելու, հետո չէ, մի կողմ դնենք էլի։ Նոր իշխանության դեպքում ռևանշ ենք անելու, պահելու ենք, թե նոր իշխանությունը գալու է, ինքն էլ է հանձնելու, դեմարկացիա դելիմիտացիա անելու։ Այդ շատ կարևոր հարցեր են, այդ հարցերը պետք է ուղղել նրանց, ովքեր ունեն քաղաքական առաջնորդության, ինչ որ հայտ են ներկայացնում, հա, այդ բոլոր հարցերին այդ մարդիկ պետք է պատասխան տան։ Բայց կա մի հատ շատ կարևոր բան, եթե չկա այն ամբողջ ենթակառուցվածքը, որը պետք է մարդկանց հավաքի, այդ ամեն ինչը մնալու է խոսակցություն։ Ես հիմա կարող եմ դուրս գամ, ենթադրենք մի հատ հոյակապ հարսանիքի կենացի պես տենց փայլուն ինչ-որ տեսլական ներկայացնեմ, հա, բոլորը ծապ կտանք, ասեն ինչ լավ է։ Այսօր դրանց պակասը չկա, դեպ տարբեր շարժումներ, ըստեյության Նիկոլի հայտարածը 18 թվականին, հա, կենացներ էին, կոռուպցիա չպտի լինի,
ավտոմատ, այսա կոռուպցիա չլինի, ավտոմատ աշխատատեղեր են լինելու, բիզնեսը ծաղկելու է, ներդրումները գալու են լցվեն Հայաստան, Արցախը դառնալու է բանակցային կողմ եւ այլն եւ այլն։ Հա, այս բոլոր կենացներով եկավ, բայց իշխանապողության համար ինքը ուներ ենթակառուցվածք։ Դա իր ենթակառուցվածքը չէր, բայց դա կառուցվել էր ու դա կար։ Իրա խնդիրը այդ պահին պայմանավորվելն էր այդ բոլոր ենթակառուցվածքների հետ։ Դա կլինեն, չգիտեմ, ինչ-որ ՀԿ-ների ցանց, հա, մենք ասում ենք սորոսական, բայց դա իհարկե միայն սորոսական ցանցերը չեն, հա։ Ինչ-որ ակտիվիստական ցանցեր, ինչ-որ այս կամ այն հարցերի շուրջ պայքարող մարդիկ, սոցիալական հարցերի շուրջ պայքարող մարդիկ, այդ ամեն ինչ է, բոլոր ցանցերը կային շարժումները։ Հիմա այնպես է եղել, որ ինքը 18 թվականից ամեն կերպ դա թույլացրել է։ Այդ դրանց մի մասին տարել է իշխանություն, փչացրել է աստեյության, մի մասին վերել է իշխանություն, փչացրել է, շպրտել է դուրս, մի մասին պահում է, մի մասի վրա, ասենք, սենց դափոնով վարկաբեկիչ ինչ-որ նյութեր ունի, հա, կոմպրոմատ ունի։ Մարդիկ կան, ի դեպ, բազմաթիվ ակտիվիստներ կան այն ժամանակվա, ում վրա, օրինակ, բնապահպանների վրա, տենց պաչկեքով քրեական գործեր կան կարած Ամուլսարի թեմայով եւ այլն։ Իրանք դրա մասին չեն խոսում, բայց շատերի, ասենք, ձեռքերը կապած է, այսպես ասած, հա։ Էլ չասեմ, ինչքան արվել տարբեր եղած խմբերը, համակարգերը քայքայելու համար։ Ահա որ բարձրացրել են, օրինակ, հավաքների հարցը, հա, բավականին սահմանափակումներ են մցրել։ Եթե նախկինում, օրինակ, ոստիկանը պետք է ապացուցեր դատարանում, որ ցուցարարը մեղավոր է եւ նրան տուգանեին, հիմա տուգանքը ոստիկանությունը ավտոմատ գրում է, ու ցուցարարը պետք է գնա դատարանում, չգիտեմ, փաստաբան ճարի, ապացույցներ հավաքի, գնա դատարան ու փորձի ապացուցել այն անեկդոտի պես, որ ինքը ուխտ չի, հա։ Իսկ ոստիկանը հենց տեղում ոնց ուզում է բան կանի։ Արդեն դա մեխանիկական ահագին խնդիրներ է ստեղծում մարդու համար։ Այդ գործիքակազմն էր, որով Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, բայց պարզ է, որ արտաքին, այսպես ասած, տերերի օժնությունը կար եւ այսօր էլ շատ խոսվում է այդ մասին։ Որոշ դեպքերում ահելու են Նիկոլ Փաշինյանին, թե ոչ։ Տեսեք, որոշ դեպքերում օժնություն կար, որոշ դեպքերում չէին խանգարում, որոշ դեպքում էլ ուղղակի անցան ուժերի կողմը։ Դրսից շատ խաղացողներ նայում են, ով է այդ երկրում ռեալ ուժը, գնում իր հետ են պայմանավորվում։ Հիմա տվյալ դեպքում ընդդիմությանը ազգային ուժերին աջակցություն չի լինի այնքան ժամանակ, որևէ աջակցություն, մինչև իրենք իրանցից ռեալ ուժ չներկայացնեն։ Երբ որ իրանք ի վիճակի լինեն, օրինակ, 100 000 մարդ մոբիլիզացնել կազմակերպված ձևով, պահել փողոցում, հա, կարողանալ մեկ հրամանով, օրինակ, քաղաքը փակել, մեկ հրամանով քաղաքը բացել, այդ դեպքում հավատացեք, դրսի ուժերը կգան, կսկսեն պայմանավորվել։ Ու դա առաջի դեպքը չի, դա երկրորդ դեպքը չի, դա միշտ էլ եղել է տարբեր երկրներում, հա։ Եթե ընդդիմության մեջ շատ մեծ ամբիցիաներ կան, ու այսօր համախմբել, միավորվելը դա ամենաբարդ հարցն է թերևս ընդդիմության։ Լեյսով ասեց, որ ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի պես բռնապետական ռեժիմից ազատվելը դա հեշտ բան է։ Ով ասեց հեշտ բան է, ասենք, պետություն ունենալը ընդհանրապես շատ դժվար բան է։ Ուղղակի նախկինում դա այդքան սուրճ չէր զգացվում։ Հիմա երբ պետության գլխին մի մարդ է, որը պետությունը քանդում է, պետական ամբողջ համակարգը, պետականությունը քանդում է ու սարկում է Նիկոլականություն դրա փոխարեն, հա, մի հատ համակարգ, որ իր անձնական շահերն է սպասարկում, եւ հանուն այդ շահերի սպասարկման պատրաստ է երկիրը վաճառել թշնամուն։ Թշնամուն կամ ուն պատահի, որտեվ ես արդեն ինչ-որ խոսակցություն եմ լսում, որ Վրաստանին էլ են ինչ-որ բան հանձնում, հա, ուզում հանձնել, տենց խոսակցություններ արդեն շրջանառվում են։ Այսինքն, այս դեպքում ով ասաց, որ հեշտ է լինելու կանգնեցնել, չէ, դժվար է, բայց ներողություն, եթե բա չեն կարողանում միավորվեն, բա նույն դրսի խաղացողը ձեզ դրեք դրսի որևէ ուժի հետ, ասում է, այս մեկի հետ խոսեմ, ասում են, դե այս մեկը, ասենք, չգիտեմ, 5000 օկուց ավել չկարողանում ազդի, հա, իրանց վրա, լավ, այս մեկի հետ խոսենք, դե ասենք, էս էլ մաքսիմում 10000 է,
Իսկ այն մեկի հետ, իսկ այն մեկը 5 հոգու է կարողանում մոբիլիզացնել։ Բա այդ դրսի ուժը ու՞մ է խոսի։ Ասենք, մենք նայենք էլի դրսի ուժի աչքերով, որևէ ուժի աչքերով։ Իրենք կնստեն ինչ-որ բան որոշող, ինչ-որ ազդեցություն ունեցող մարդու հետ խոսելու մենակ, հա, մարդու չէ, ուժի հետ, որտեղ մի մարդ շատ խոցելի է։ Այն ինչ կատարվում է այս օրերին, կրկին հիշեցնում է Աղավնոյի դեպքերը, հա, երբ բոլորը շտապում էին այնտեղ, նկարվում էին, կոչեր էին անում եւ այլն եւ այլն։ Հիմա որ ուղղությամբ է պետք գնալ, առաջին հերթին մտածենք ինչպես ենք պահելու, պաշտպանելու գոնե ոսկե պարը, թե ձեր ասած Երևանի կենտրոնում ինչ որ process-ներ տարվի եւ Հստեության ռազմաճակատի գիծը այսօր հայ-թուրքական հակամարտության ռազմաճակատի գիծը անցնում է Հայաստանի Հանրապետության հրապարակով, Երևանի Հանրապետության հրապարակով։ Հիմա եթե մենք հասկանում ենք, որ այսօր Հայաստանի դեմ պատերազմ է մղում եւ ՀՀ վարչապետի այդ դռան վրա գրած ՀՀ վարչապետ անձը, ով այդ կաբինետում նստած է, այդ մարդը սպասարկում է մեր դեմ պատերազմող ուժի շահերը, մենք պետք է հասկանանք, որ մնացած ամեն ինչը այս պահին երկրորդական է։ Ու եթե մեր դեմ պատերազմ են վարում, մեր կողմից ինչ կազմակերպված ուժեր կան բավարար, որ կարողանան ազգին մոբիլիզացնեն այդ պատերազմում, եթե ոչ հաղթենք, գոնե ահռելի կորուստներ չունենանք։ Եթե լինի կազմակերպված ռեալ ուժ, ասենք, չգիտեմ, շատ ավելի հեշտ կլիներ, 1000 հոգի կգնային, կնստեին ոսկե պարում, հա, ճանապարհը կփակեինք, ասեին, դե հանեք մեզ տեղից։ 1000 հոգի կգնային Տիգրանաշեն, 1000 հոգի կգնային Ազատամուտ եւ այլն եւ այլն։ Եթե այդ կազմակերպված ուժերը չկան, ոչ մի բան էլ չի լինելու։ Հիմա ենթադրենք ազգովի գնացինք ոսկե պար, հա, հա, նկարվելը լավ է, թող նկարվեն, ժողովրդը իմանա, որ սենց բան է կատարվում։ Ազգովի գնացինք ոսկե պար, այդ Տիգրանաշեն է տարանքում կհանձնի, կամ Սյունիքից մի բան կհանձնի, կամ էլի ինչ-որ մի տեղից, հեշտ չլնի, ասենք, չգիտեմ, այդ մարդը ինչ ընկնում է ձեռը, հանձնում է ճշտամուն։ Մի անեկդոտ կար, չէ՞, ասում է Նիկոլ Փաշինյանը, որ գարեջ ուրախում, նույնիսկ շշերը հանձնում է Ադրբեջանին։ Հիմա այս իրավիճակում ենք մենք, ու մի տեղից մյուս, երբ որ ասենք նույն 100 հոգին կամ նույն 200 հոգին մի տեղից վազում են մյուս տեղ, հետո մյուս տեղ, հետո մյուս տեղ, դա խնդիր չի լուծում։ Պարտադրություն։ Մի ներողություն, իդեպ նույն խնդիրը կա նաև թեկուս Երևանի ներսում խնդիրները։ Ասենք ուշադրությունը կենտրոնանում այնտեղ, բռնում են մի գիշերում մի քանի փողոցի ծառ են կտրում։ Այդ ավերիչ էլի, լրիվ ավերիչ վիճակներ, ասենք ընդհանրապես այդ ծառերը արմատախիլաները կտրելը զանգվածային, դա բնորոշ է ինչ-որ զավթիչ ուժերի։ Միևնույն է, դրանից չի բորբոքվում հանրությունը։ Ինչ անում են, մի բան ասեմ, նախ հանրությունը ինչի պետք է բորբոքվի, եթե նույն ընդդիմությունը ծառը կտրում են, փոխանակ կազմակերպի ինչ-որ մի բան պաշտպանի, թե կուս այդ ծառը, կամ ում սիրտը ցավում է հավաքի այդ ծառերի շուրջ, սկսում են, բա լավ էր, որ 2018 թվից առաջ մի ծառի շուրջ հավաքվում էիք 1000 հոգով, իսկ հիմա թքեմ ձեր երեսին, չեք գալիս, ձեր ծառերը չեք պահում։ Այդ ձերը չի, այդ ծառերը բոլորինը սա։ Այսինքն, կամ ասենք, չգիտեմ, թե կուս կոնսերվատորիայում ինչ-որ բողոք է զարտնում, լավ, վատ, բայց ինչ-որ դժգոհություն կա, մի անգամ սկսում են այդ մարդկանց ինչ-որ խփել, թե բա լավ էր, որ դուք 18-ին Նիկոլեիք սատարում, լավ, հասկացանք, այդ 18-ին 90%-ը բնակության Նիկոլեին սատարում, բայց հիմա ուզում եք բոլորին անպատվեք, վիրավորեք, մունատ գաք ու այդ մարդիկ վերջում կան ձեր կողքը հավաքվեն, այդպես չի լինելու, երբեք այդպես չի լինելու։ Հիմա խնդիրը ոչ թե անընդհատ բոլորը բոլորին քացով խփեն, իրար վանեն, այդ ամբիցիաներն էլ մյուս կողմից, հա, այդ իշխանատենչությունն է մյուս կողմից, այդ պարզ չի, որ այդ ձևի հասարակությանը մի քիչ է կողքից յուղ լցնելու, ոնց կուզեն կկառավարի, ինչ կուզենա Նիկոլ Փաշինյանը կանի, ոչ մեկ դրա դեմը չի առնի, որովհետև չկա այդ մոբիլիզացիայի ունակությունը։ Իսկ մարդկանց մոբիլիզացնելու համար աշխատանք պետք է արվի, աշխատանք ստեղծվեն կառույցներ, ստեղծվեն այդ նախկինում այսպես կոչված քաղաքասարակություն ունենք, որ աստեղության դրսից ինչ-որ ցանցեր էին, հա, դրսից սնուցվող ազդեցության ցանցեր էին,
Բայց մեզ իսկապես պետք է քաղաքացիական հասարակություն, ռեալ ազգային քաղաքացիական հասարակություն, որին Սորոսը օրինակ հաստատ չի ֆինանսավորի։ Չէ, որին ոչ միայն չի ֆինանսավորի, դեռ մի բան էլ ամենքերք խանգարեն, կվարկաբեկեն թե դրսում, թե ներսում կփորձեն ինչ որ միջոցներով հարվածեն, հա, բայց պետք է դրանք ստեղծվեն։ Հիմա կան շատ շարքային քաղաքացիներ, որոնք օրինակ նույն ամեն բողոքի ալիքի ժամանակ ընկնում են հետո պատմությունների մեջ, հա, այդ ռեպրեսիվ մեխանիայի հետ, հա, ընկնում են այդ դրա ալիքի տակ, հա։ Հիմա այդ մարդկանց ըստ էության հիմնականում, ասենք, իրենց նախաձեռնությամբ ընդամենը մի քանի տասնյակ փաստաբաններ են պաշտպանում ու ասենք առաջի գծում, հա, մի երևի մի 10 հոգի փաստաբան է ավելի երևացող, որոնք առավոտից իրիկուն այդ մարդկանց պաշտպանում են, բայց ասենք զանգվածային ինչ որ այդ պաշտպանություն անելու համար բազում իրավապաշտպան կառույցներ են պետք այս պահին, ոչ նիկոլական կամ ոչ սորոսական թևից, քանի իրավապաշտպան կազմակերպություն կա, 2-3, ու մի քանի հոգել անհատ տենց փաստաբան գծիկ իրավապաշտպան, որ այդ մարդիկ ի վնաս իրենց թեկուս բիզնեսի, գործի եւ այլն անվճար պաշտպանում են շահերը, բայց այդ մարդիկ չեն կարող օրական 24 ժամից ավել աշխատեն առանց շաբաթ, առանց կիրակի։ Պարոն Մարտանյան, իսկ Հայաստանը ընդհանրապես իր արտաքին վեկտորը փոխում է սպահին, թե ոչ, թե պարզապես մանևրում են, որովհետեւ անընդհատ այդ հակառուսական տրամադրությունները միշտ պահվում է օրակարգում, ՀԱՊԿ եւ այլն, բայց Հայաստանը կարծես թե ինչ-որ հստակ քայլեր չի անում։ Հայաստանը ով է այս պահին, ով որ ներկայացնում է արտաքին աշխարհին, ուրեմն դա արդեն Հայաստան չի, դա Նիկոլ Փաշինյանն է, այսօր կպայմանավորվի ամերիկացիների հետ, վաղ կպայմանավորվի ռուսների հետ, վաղ այսօր կպայմանավորվի Ալիևի հետ, ու հակառակ խոստումներ է տալի մեկ սրան, մեկ նրան, ու այդ ամեն ինչի տուժողը վերջում լինում է Հայաստանն ու հայկական պետությունը, հայ մարդը, օրինակ 120 000 արցախցիները, բայց մեծ հույսեր են կապում օրինակ Ֆրանսիայից եկող զենքի հետ, իշխանական, այսպես ասած, դա իշխանական քարոշչությունն է, իրանք ոչ թե հույսեր են կապում, իրանք բան են, ինչ իրանց տալիս են, այդը խոսում են, իրանք ուղղակի, ասենք, չգիտեմ, մեն Yandex-ի Alisan կամ Amazon-ի այդ սարքը, չեմ հիշում ոնց էր կոչվում, չէ, Apple-ին էր, Siri-ն, հա, այդ Apple-ի Siri-ն ավելի շատ ինքնուրույն է իր որոշումներում, քան այդ մարդիկ, որոնց ուղղակի վարչապետի կաբինետից հրահանգները, ուղեցույցները տալիս են, ինչ խոսեն, շրջաբերականները դա էլ խոսում են, ու ընդհանրապես իրանց համար խնդիր չի, մի օր հայտարարում են, որ Ադրբեջանը շաբաթվա վերջ պատերազմ է սկսելու, ու բոլորը սկսում են այդ նույն բանը խոսեն, մի քանի ժամ հետո բոլորը խոսում են խաղաղության խաշմելուկ, ինչ որ եւ այլն անընդհատ այդ գծի մեջ են, հա, վերևից ինչ ասեցին, այդ հրահանգով էլ աշխատում են, հիմա այդ մարդկանց հույսերը, այդ մարդկանց, այդ ամեն ինչը անլուրջ է, ինչպես մեկնաբանես մի բան, որ հենց դա ասողը մի ժամից կարող է 180 աստիճան հակառակ ասի, այս մարդիկ չունեն ոչ լուրջ համոզմունքներ, գոնե այն ինչ հայտարարում են իրենց իրական համոզմունքների հետ որևէ կապ չունի, խաբեբաներ են, ցինիկ երեսպաշտ խաբեբաների կույտ է, որի ձեռքը այս ամբողջ ազգով պատանդ են դարձել, դա է խնդիրը։ Տեսեք, երբ որ այսպես ասած ոչինչ տեղի չի ունենում ռիալ, թե ընդդիմադիր դաշտում, թե իշխանական, ասում են ժամանակ է պետք շահել, մինչև հասկանանք ռուս-ուկրաինական պատերազմը ինչ է լինում։ Սա որքանով է իրատեսական եւ արդյոք ուրվագծվում է այնտեղ տեղի ունեցողի վերջը, որ հասկանանք մեր վերջին ինչ է։ Դա իրականում ընդդիմության կողմից ես գնահատում եմ ոչ թե ժամանակ շահել, այլ ժամանակ կորցնել, որովհետեւ նույն Ռուսաստանը, եթե որոշեց Հայաստանի ուղությամբ, հա, ինչ որ քայլեր անի, ակտիվացնի քաղաքականությունը, եթե ազգային դաշտը, ընդդիմադիր դաշտը, հականիկոլ դաշտը թույլ է, բնականաբար էլի ռուսները Նիկոլի հետ են պայմանավորվելու, ակնհայտ չի դա, ոչ մի բան չանել, սպասել, որ ասենք, չգիտեմ, գարուն կգա, հետո աշուն կգա, հետո չգիտեմ ինչ կլինի, այդ ընթացքում դու փոշիանալու ես, գնաս, դու արդեն
ռուսները ասած դաղավարա սպասովնի չես լինելու, որովհետև ինչ էլ պայմանավորվես, դու չես կարողանալու այդ պայմանավորվածդ կատարել։ Դու հիմա կարող ես դուրս գալ մեծ-մեծ խոսել, ինչ որ, հա, գործիչ, ինչ որ խոստումներ տա, առավոտյան իրան առավոտվա ժամը 5-ին ածան կգա կհավաքի, կտանենք փագեն ու ասենք 100 հոգուց ավել փողոց դուրս չի գա։ Պարզ չի, որ ռուսական կողմը տենց որևէ ուժի հետ չի պայմանավորվելը։ Պարոն Վարդանեսյան, Տավուշցիները վերջին հանդիպումների ժամանակ, անկախ նրանից, թե ով է գնում իրենց մոտ, այդ ելույթներից, խոսքերից հետո վերջում ասում են, բայց հիմա մենք ինչ անենք։ Ինչ առաջի բանը կազմակերպվելն է հստակ, հա, այդ հիմա շատ խնդալու կհնչի, որ ասեմ հավաքվեք, ձեր մեջ ծնտրեք հրամանատար։ Ամեն մեկը վերջապետ է։ Նախ կազմակերպվելն է, նախ հասկանալն է, որ ինչ էլ արվում է, պետք է ոչ բռնի ձևով արվի, որպեսզի իշխանությունը չունենա այդ պատրվակը, օրինակ ջարդելու, ձերբակալելու եւ այլն մարդկանց, ու օրինակ ես եթե լինեի, ինչ կանեի, ու խորհուրդ եմ տալի բոլոր ուժերին, որ դրանով զբաղվում են, օրինակ փորձեն այն մյուս գյուղերից էլ մարդկանց տանեն ոսկեպար, մի հատ ոսկի կամ թեկուզ ոսկեպարից դուրս մի հատ ոսկեպարցիների հետ հանդիպացնեն, այն մարդկանց է բացատրեն ինչ է սպասվում նաև իրանց գյուղերին, իրանց հարևան հողերին, հա, որտեվ շատերին թվում է դե այնտեղ ամեն չի հասնի, մերը հլը հեռու է, հլը մի հատ թող իրանք կռիվը տան, մենք տեսնենք կողքից, հա։ Նույն օրինակ ոսկեպար արժի տանել այն մարդկանց տարբեր շրջաններից Հայաստանի, որոնք ասում են, չէ, դա տենց բան չի լինի, մի հատ գնան տեղում տեսնեն ոնց է, հա, բայց էլ եմ ասում, ոչ բռնի պայքարը այդ տենց չի, որ մեկը մի բան ասեց, բոլորը կցվելու են, այդ ձև անեն, այդ ամեն ինչ կազմակերպել, պատրաստել է պետք։ Հիմա կներեք, մենք եթե որոշենք, շատ մի հատ պարզ պրիմիտիվ օրինակ ասեմ, եթե մենք հիմա որոշենք, գիտեմ, 20 հոգու համար խորոված անենք մի օր, լավ, հաճելի բան է, ոչ բռնելու են, ոչ խանգարելու են, ոչ ձերբակալելու են, ոչ ինչ-որ գրպանը նռնակ են գցելու եւ այլն, խորոված անել։ Եթե մենք հենց հիմա զանգենք, ասենք մի ժամից խորոված ենք անում, եկեք, ոչ մեկ չի գա, որտեւ նախորոք է պետք պատրաստել, պայմանավորվել, մեկին համոզել, հասկանալ, ովում հետ կարողանում է լեզու գտնել, ովում հետ չի կարողանում, ում կանչել, ում չկանչել, հասկանալ, ով է գնալու, չգիտեմ, ով է փայտը բերելու, ում տանենք խորոված անելու, ով է միսը առնելու, ով է խմիչքը բերելու եւ այլն, այս հաճելի չխանգարող բաներ եմ խոսում, ու ամենայն հավանականությամբ մեկ այդ 20 հոգուն հնարավոր չի լինելու հավաքել, բա պայքարի համար ինչի են ակնկալում մարդիկ, որ սենց բոլորը կցվելու են ու իդեալական պայքարելու են մի ուժերի դեմ, որոնք քեզնից ավելի ուժեղ են, այսպայն որոնք ունեն բոլոր ռեսուրսը, որոնց մոտ արդեն աշխատում է այդ հրամանների բուրգը, հա, հստակ աշխատում է, որոնք ունեն այդտեղ շատ մեծ անձնական շահ ու ռեսուրսները շահերը բավարարելու համար, այսինքն դու պետքա դու զգաս պայքարելու բանակի դեմ, բայց ոչ մի բանակ չունենալով։ Հիմա նույն ոսկեպարտիները, եթե քաղաքական կառույցներ իրանց կողքը չկան ու հենց թեկուս կուսակցություններ, նույն ոսկեպարտիները շատ դժվար է լինելու ինքնակազմակերպելը, երևի կարան ինքնակազմակերպել, եթե ասենք լինեն ինչ-որ լավ հասկացող մարդիկ այդ թեմաներով։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այդ քարտեզի մակետը բռնած թափ է տալիս, ի վերջո ասելով, որ այստեղ այդ գյուղերը, որոնք տրվում են, չկա։ Իրականում որ քարտեզներով, ինչպես պետք է լինի, անկախ նրանից, որ մենք հասկանում ենք, որ դա մեր անվտանգային բուֆերը եւ այլն եւ այլն, այս դիսկուրսի մեջ պետք է մտնել թե ոչ, եւ ես քարտեզներ կան, որոնք մեզ համար կարան հայանպաստել։ Նույնիսկ եթե այդ գյուղերը ոչ մի ռազմավարական արժեք չունենային, ուրեմն պետք է տանք, հա, այն մարդիկ, ով որ ասում են տանք հանգիստ ապրենք, իրանք համաձայն են իրանց բնակարանից մի սենյակ տան, ինչ որ մեկին, համաձայն կլնեն, ասենք չեմ ասում ռազմավարական կարևորության սենյակ, հա, դրանք հակադարձում ես իրանց տան մուտքը չեմ ուզում, ես իրանց տան մուտքը չեմ ուզում, ես իրանցից բալկոնն եմ ուզում, իրանք իրանց բալկոնի համար ատամներով կռիվ կտան, չէ, մինչև վերջի խազը, հարևանի հետ մի քառակուսի մետրի համար պատրաստ են իրար կոկորտ կծեն, կրծեն, հա, ոնց ալնում, իսկ
մենք Ադրբեջանի ու Թուրքիայի դեմ երբեք չեն կարողանալու իրենց դիմադրենք, եթե Նիկոլ Փաշինյանը նստած լինի վարչապետի աթոռում։ Բնականաբար չեն կարող։ Էհալը ոչ մի բան չպայմանավորված, ոչ մի թուղթ չստորագրած, Արցախն է հանձնում, էսը հանձնում, այնը հանձնում, ոչ մի բան չստորագրած։ Ու իրան ասում են, բա որ հանձնեցիր։ Ինչ երաշխիք կա, որ պատերազմ չի լինի, ասում են, երաշխիք չկա, բայց հենց մի հատ հանձնենք, տեսնենք, աշխարհում տենց բան կա, ով է տենց բան անում։ Դու մարդու գլխին սկի ատրճանակ դնեն, ասեն, «Էս ինչ արա, ասի, բա ինձ սպանելու ես», եթե ասեն, «Հա, ասել եմ, չեմ անի, էլ ինչ իմաստ ունի անեմ»։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը նախ այդ վախը փոխանակ միջոցներ ձեռնարկի, որ այդ վախի դեմ առնի, օրինակ բանակը ուժեղացնի։ Ընդհակառակը բանակը քանդում է, դու ասում ես կհարցակվեն, բա ինչ կանեն։ Բա բանակը քանդում ես, ինքը հարցակվում է։ Իսկ արտաքին խաղացողները այստեղ շահեր ունեն, ոսկեպարի հարցում։ Միշտ արտաքին խաղացողներ ինչ որ միտեղ մի շահեր գտնում են։ Մեր շահերը, եկեք կլինի մենք մեր շահերով անթարաճվենք։ Կլինի մենք մտածենք մեր շահերը ոնց ենք պաշտպանում, այլ ոչ թե ռադիտորտները ընդունելի են նրա համար, որովհետև Եվրամիությունը ճանաչելու տարածքային ամբողջականություն է Նիկոլ Փաշինյանն է։ Այ ես ինքնկրկնում եմ Նիկոլ Փաշինյանը թե հայազգի ճշնամին է։ Նիկոլ Փաշինյանը այստեղ Հայաստանը ոչնչացնելու համար է, ինքը արդեն այնքան հանցագործություններ է կատարել, որ իր շահերից որևէ կերպ չի բխում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը շարունակվի իրանից հետո, որ իրան հանկարծ չդատեն։ Նա ամեն ինչ անելու է, այս երկիրը կործանի։ Նիկոլ Փաշինյանի շահերը մի կողմ դնենք, Նիկոլ Փաշինյանի ուզածները, որտեղ իր շահերը լրիվ համընկնում են Իլհամ Ալիևի շահերի հետ այս պահին։ Հա, մեր շահերը որն է, մենք պատրաստ ենք կազմակերպվել, մոբիլիզացվել մեր շահերը պաշտպանելու համար, ոչ թե Նիկոլ Փաշինյանը։ Նույն եվրոդիտորդները, եթե օրինակ ժողովուրդը նույն եվրոդիտորդներին, հա, եթե կազմակերպեն օրինակ քաղաքական ուժերը եւ այդ եվրոդիտորդներին բոյկոտեն ուղակի, այդ եվրոդիտորդները ասեն ինչ են անելու։ Պատկերացրեք, եվրոդիտորդը գալիս է, ոչ մի հյուրանոցում իրան չեն ընդունում, որտեղ է գալիս, մի անգամ ցուցարարներ են հայտնում, ասում են կորեքստեղից, ինչ են անելու այդ եվրոդիտորդները, հավաքվելու են գնան։ Այդ ֆանտաստիկայի ժանրից է։ Բայց ինչի՞ է ֆանտաստիկայի ժանրից, 1000 հոգուն կազմակերպելը դա ֆանտաստիկայի ժանրից է, եթե դա ֆանտաստիկայի ժանրից է, ուրեմն լուսերը հանգցնենք գնանք։ Բայց էլ ինչի՞ մասին կարող է խոսի քաղաքական ուժը, եթե չի կարողանում քաղաքացիական պարզագույն գործողություն կազմակերպի։ Բա իմ ասածս էլ հենց այդ է, մինչև այս խնդիրը չլուծվի, մարդկանց մոբիլիզացնելու եւ կազմակերպվելու, մինչև այս խնդիրը չլուծվի, ոչ մի այլ խնդիր չի լուծվելու։ Արտաքին հարյուրավոր շահեր կան, լիք խաղացողներ կան եւ այլն, իրանք մեկա փորձելու են պայմանավորվել Նիկոլ Փաշինյանի հետ, որտեղ այլ պայմանավորվելու կողմ Հայաստանում չի լինի, շատ պարզ է։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Ես էլ եմ շնորհակալ։